Biden-ը զգուշացեց հայերին, ինչ է կատարվել, հարգելի բարեկամներ, մինչ տեսանյութին անցնելը, սեղմում ենք լագ և բաժանորդագրվում մեր ալիքին։ ԱՄՆ-ը զգուշացնում է Հայաստանի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ապրիլի 7-ին Մոսկովյան այցից և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հետ է հանդիպել Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին։ Արմեն Սարգսյանը ու ԱՄՆ դեսպանը քննարկել են երկկողմ ու ռեգիոնալ օրակարգի հարցեր։ Ինչպես հայտնել է ԱՄՆ դեսպանատունը, նախագահ Սարգսյանի հետ հանդիպմանը դեսպան Թրեյսին հայտնել է Հայաստանի ժողովրդավարությանը աջակցելու հանձնարարությունը, ինչպես նաև արտահայտվել Արցախի հակամարտության գործընթացի ներգրավվածության ԱՄՆ-ի պատրաստակամությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մի կողմից ազդակներ է հղում Հայաստանին իր քաղաքական ներգրավվածության պատրաստակամության համար, մյուս կողմից ըստ էության նաև զգուշացնում հետևանքի մասին, որ կարող է լինել հակառակ դեպքում, այսինքն այն պարագայում, երբ ռեգիոնալ հարցերի քննարկման ձևաչափը չվերադառնա Մինսկի խմբի եռանախագահություն, այլ մնա ռուս-թուրքական շրջանակում։ Այստեղ խնդիրները անշուշտ շատ են և բազմազան, սակայն ընդհանուր առմամբ ԱՄՆ ազդակի բովանդակությունը բավականին թափանցիկ հաղորդվել է ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի ու Եվրասիայի հարցերի օգնականի տեղակալ Ջորջ Քենթը, որը օրերս խոսել էր այն մասին, որ Ռուսաստանը չի ուզում հակամարտության ամբողջական ու վերջնական կարգավորում, որպեսզի չկորցնի իր ռեգիոնալ ազդեցության լծակները։ Միաժամանակ Քենթը նշել էր, որ Ադրբեջանը ժամանակի ընթացքում կսկսի դժգոհել Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայության հանդեպ։ Ամերիկացի դիվանագետը բավականին պարզորոշ ակնարկում է, որ ԱՄՆ-ին ռեգիոնից դուրս թողնելու պարագայում Վաշինգտոնը կխաղա Ադրբեջանի դժգոհության կողմում, որովհետև մյուս կողմում իր հետ սառը պատերազմյան դիմակայության մեջ մտած Ռուսաստանն է, և այդ հարաբերակցությունը Հայաստանի համար լրջագույն մարտահրավեր է կայունության և անվտանգության տեսանկյունից։ Բանն այն է, որ այսօր Երևանը, օբյեկտիվորեն խորհելով ընթացիկ կայունության մասին և սերտ աշխատելով Ռուսաստանի հետ, կարիք ունի խորհելու նաև կայունության և անվտանգության վաղվա երաշխիքների երկարաժամկետ մեխանիզմների մասին, որտեղ արդեն ակնառու է, որ Ռուսաստանին զուգահեռ Միացյալ Նահանգների հետ սերտ աշխատանքը ոչ պակաս անհրաժեշտություն է։Ժողովուրդ, նախև առաջ ուզում շնորհակալություն հայտնել մեր Երևանի բնակչությանը այն հատվածին, որոնք իմ լայվը լսելուց հետո Իզմիլյան հիվանդանոցում գտնվող զինվորին աջակցեցին, մտեցան նրան, թե կուսում դիտեսքով դա շատ կարևոր էր, մեր հերոսների ընտանիքները հեռվում են, բարի երեկո հրազատս, մեր հերոսի ընտանիքները հեռվում են, դժվար է Գյումրուցում ու հասցնել հիվանդանոց երեխային, և ցանկացած բնակիչ, ցանկացած մայր կարող այդ հոգսը վերցնել իր վրա, և վերցնելու համար ես շատ-շատ շնորհակալություն եմ այդ, շատ մեծ շնորհակալություն եմ այդ, ես իմ լայվի տեղը մի տեսակ հարմար չի, շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում այդ ընտանիքներին, որոնք իմ խոսքը կոպիտ ասած գետնով չեն թողում, ու ես մեծ ցավ եմ ապրում, որ տեսնում եմ մեր ծնողներին, մեր սքաշաղախ մայրերին, հայրերին, տարբերություն չկա քույրու եղբայրներին, պաշտպանության նախարարության դեմ այդ սկանդալային վիճաբանությունների մեջ հայտնվելով հանդարտ, ես վատ եմ զգում, որովհետև այս սքաշաղախ երկրում այդ պրոցեսը մեզ պետք չի, բայց խորը հոգեբանորեն կարանք այդ մարդկանց էլ ճիշտ հասկանանք, նրանք չունեն ոչ մի ճար գոռալուց բացի, բայց պրոցեսն ավելի են կատված արանում, ու այդ պրոցեսը կատված արանում ոչ թե հայ զինվորի սքաշաղախ ծնողը, այլ հայ զինվորի համար այդ պատերազմական պրոցեսը կոսպեկտավորող նախկին տականքները, բառից բուն իմաստով, ես խոնարհվում եմ ծնողների առաջ, նրանք ինչ քայլ են անում, ինձ համար դա ճիշտ է, դա բառից բուն իմաստով սխալ է, բայց ինձ համար շատ ճիշտ է այդ պրոցեսը, ուրեմն ես ինքս ուզում եմ մեծ ձևով Կարեն հենց հիմա տեղադրիր այդ փողոցային վարքագից ունեցող անառակի նկարը,
որ ինքը երևի մեր հայ մայրերի պես երբեք նորմալ սիրո արդյունքում չոքած չկա եւ երեխա բերած չկա, նա մանավանդ հերոս ինքը ծնած չկա։ Եթե ինքը հերոս ծնած լիներ, Կարեն տեղադրիր են լրբի նկարը։ Եթե ինքը հերոս ծնած լիներ, հիմա այդ լրբի նկարը կտեսնեք եթերի ընթացքում ու կնկատեք, որ լրբի մասին է խոսքը։ Հերոս ծնած լիներ, հաստատ կհասկանար, հաստատ կիմանար հերոս կորցնող ծնողի վիշտը, հերոս կորցնող ծնողի ոչ ադեկվատ վիճակը կհասկանար հաստատ։ Հիմա Կարենը կտեղադրի, ու նոր ես կանդրադառնամ այդ փողոցային անառակին, մարդ, որ կարա բոլորին տա փուրը ու քաշվի գրախ, քաշվի մի կողմ, չմտածի երբևիցե ոչ մի բանի մասին, չմտածի, որ ես երկրում ես պատերազմական շրջանում գոյություն ունի, Կարեն լայվի ժամանակ CG-ի մեջ թող գնա, բանը հենց այս եթերի տակը դի թող գնա ախպեր, որ գոյություն ունես պատերազմական շրջանում, ես աղետալից վիճակում, ես անիավեր երկրում, գոյություն ունես սկաշաղաղ մայրերի, որ կարելի այդ մայրերի առաջ խոնարվել, ոչ թե այդ մայրերին այդ վիճակին հասցնել, այն որ կատվածահարը լաց ձևով միկրոֆոնը աեροպորտում մտցնում եք զինվորների ծնողների լույսը, ու ասում եք ինչ եք սպասում, նախ ներկա իշխան, ներկան էլ թաղվի, դու կենդրվեք դոշին, մեզ մեր երեխեքն են պետք, մեզ ձեր Արցախը բացարձակ պետք են, Արցախը պետք է Սերժին ու Քոչարյանին, դուք էլ ու ձեր Արցախն են, գնացեք խտտեք մանեկեք, մեզ էլ թողեք մենք մեր ախպերներին խտտեին մանգայինք, մեր մերերն իրանց երեխեքին գտգեին մանգայինք, այդ Արցախի հողի համար կռված զինվորի պրիսյագին 20,000 դրամ փող են տվե, որ երեխուն մի հատ պադվալի նման տեղ հատկացնեն հացուտի, Պարզա հայլու առաջ նստած պրաստիտուտկա անժո, երևի Կարեն չես կարում նկարը գցես, էջի մեջ գա, այս գրածների տակը գցի թող գա, խնդրում եմ, անժոյի մասին է խոսքը, այն որ նստել ես այ փառավորված լիրբ ծյումինգ եսել է, ոնց որ նախկին կատիլա գլես, իշքան կշած ըլնեն, քեզ ծյումինգի տակ թաքնվել ես ու դեմքը չի երևում, հայլու առաջի նստած փողոցային վարկագիծ ունեցող անժո, տարածեք անխնա թող լսի, ինքը որ մայրական ոչ մի զգացմունք եւ իրավունքներ չունի, հերոսի անունից խոսա ու հերոս բառը իր անլվա բերանի մեջ շոշափի, հոլովի ընդհանրապես, ոչ թե շոշափի, պարզա թքանք դու քեզանից ինչ ես ներգայացնում, այ փողոցային, ով որտեղ փողատալի քոնթի ես գալի, դարի մի ասա, այ գիշերային թիթեռնի ցերեկը էկրանի առաջին վերընգած, դու գիտես դու իսան ես, հերիք եղավ բոլ եղավ արդեն, իսկ դու երեկվայն համբալը, որ Լենին բանից Մոսկվայից ինձ Ալինային գնելին իբր թեպտի պախարակի, ասեմ քեզ, նիկոլականները այնքան կան, որ հենց հիմա Մոսկվա են հասնում մամայիդ ворին ձերտալու նպատակով, որ դու իմանաս զղախպի վաստակ, որը ծնվել ես ամբուծ սեքսից ու առանց փաստարկ, դու չունես մարկային ոչ մի ռեսուրս, որ վիրավորես մարկանց, որոնք առավոտի ծիրիգուն քիթ ու բեյնի վրա աշխատում են զինվորի համար, դու կարաս մենակ վիրավորես ձեր տեսակին, որ առավոտի ծիրիգուն 26 տարի կոսպեկտավորել է այս ջարդը, կոսպեկտավորել է այս անդառնալի կարկուտը մեր անմեղ ծեծված ջարդված ընտանիքների գլխին, դու մենակ դա կարաս կոսպեկտավորես, ու դու մենակ կարաս դրանց հասցեին եթերներ հրապարակես իբարկ ու պատիվ ձեր գործած տականքությամբ, Պարզա, դու ում ես պաշտպանում, մի հատ ինձ նայի ու քեզ նայի, ղախպի վաստակ ես, դու առանց փաստարկ ղախպի վաստակ, մենք նիկոլականներս այնքան կանք, որ սեզ պարքով գումար ենք վերցրել, տոմս ենք առել, որ հասնենք Մոսկվա, մամած սիրենք, ու մեր մաման, որ գալիս է Մոսկվա, մի ամբողջ բանակ ա դիմավորելու, ու այդ բանակի պորտից ներքև գտնվող բնական դանակը մցնելու է մորդ բերանը, որ իմանաս, որը որից հետո է, ղախպի ծնունդ, ընդհանրապես խոսալուց առաջ մտածեք, նոր խոսացեք, մի խույա սիբե թե ինչ կգրեք, Ռուստամն է երկիր ուտում, ով ա ուտում, Ռուստամին էլ գիտեն, Ռուստամը իր տվածները որ ուտի, իր
նվեր հասանելիքը որ ուտի կարող է ուռի տրակի, այն որ կովերը ժյոնջային ուտը տրակում են, բայց դուք մի ամբողջ երկիր կերակ հլը չեք տրակի, հլը մեզ եք տրակացնում, հլը մեր անմեղ աղբերներին եք տրակացնում, դուք ինքներդ ընդհանրապես մտածելակերպ աստված բառից զուրկ եք, մենակ մտածում եք կամ աճուկներով, կամ չերես ուղեղը տանող գրպան հասնող ճանապարով, դուք ընդհանրապես մտածելու ընդհանրապես մտածելու ռեսուրսներ չունեք, որ մտածեք, դուք չունեք այդ ուղեղի մեջ այդ ֆորմատը, որ ձեզ տանի դեպի մտածելը, լավը կամ վատը դուք չունեք, դուք մենակ ունեք թալանի ֆլեշկա ձեր գլխի մեջ, պարզ է, նախկինում գրեշկա կերած, մեզնով հագեցած, մեր անմեղ աղբերներին պատերազմական շրջան ուղարկած ու սպեցիալնի գյուլի բերան ուղարկած, տարիներով տանջված արքով, փարքով, պարքով զինվոր պահած ծնողի սկավոր սարկած ու այդ անմեղ սերունդին միակ բանը, որ նվիրել եք Իսկանդերներն ու փամփուշներն այլ է թուրքից դեպի Իրան, եթե երեխեք ուզեցել են աճ, այսօր խանութում, աշտարակ խանութում հերոս տղեն պատմում էր, ինքը եկել առաքիչ աշխատում վիրավոր ոտերից, պատմում էր, թե ոնց եք դուք Իսկանդերները ներսի թուրքեր ձեզա վերաբերվում, Իսկանդերները գցել խաղաղ բնակչության վրա, կուտակված զինվորների վրա, բայց երբեք չինգել Իսկանդերները Սերժի կամ Ռոբերտի խանութների վրա, որովհետև մի բանը եթե մտածված ես անում, եթե կոսպեկտավորված ես անում, դու քո ուզածին հասնում ես, դու քո ուզածին հասնում ես, դու լավ գիտես, որ բորշի մեջ միսն է համով, բայց մակարոնով փլավի մեջ միսը համով չի, դու երբեք չես գցի, կամ խավիցի հետ, քաղցր խավիցի հետ միս չես գցում, դու գիտես այդ ոնց է սեփն, դուք եք եփես պատերազմը, դուք այնքան անգրագետ դադարգագլուխների կոմբինատ եք, որովհետև բոլորդ շվեց ցլերից են, հագեցե ձեր մամաները բեղնավորվել, որ ձեզ բերել են լուս աշխարհ, այ կրքից առաջացած ոչխարների սենց բան եք, կոմբինատ եք կարելի ասել, թափոն, ոչ թե կոմբինատ, դուք ինքներդ ընդհանրապես խոսալու երևույթներ չունեք, ստեղ էլ ենքան մարդահաչում, որ ինձ Նիկոլն է փող տալի, որ ես խոսամ, ուրեմն չգիտեմ ով է ինձ փող տալի, եւ ընդհանրապես խի են ինձ փող տալիս, ասեմ ձեզ, ինձ միլիոններ են տալիս, գնացեք, թող ձեր հետադարձը վառվի նենց, որ ոչ միայն բանը պրինցիպկայա ինչ այն փոշին չօգնի ձեզ, ես ինքս թքածում եմ ձեր վրա բառից բուն իմաստով, բարև Անուշ Մորքուրջան, ձեր խոսացածի վրա, բայց դուք ինքներդ կիմանաք, մենք այնքան կանք, մենք այնքան կանք, որ Ալինան կին հալով գալիս է տեղ, որ մամայիդ քամակին ձերտա, իմացար, մամայիդ քամակով նամակա ուղարկելու քեզ, դե հետևով կգցի, բերնով կստանաս, իմացար, մի ղախպի տղա էլ զանգել այրեք, մի չախկովի մեկը տրոշակը դոշին փաթաթած, ասում եմ ով ես, ես եմ զանգել, ասենց որ դրան է պաշտպանը, ասում ով ես, արա ասենց փող ղրգելու ճանաչվես, այ ղախպա դուր փողնուր, փող ղրգողներից անունները հաթատ կասեմ, Սեթոլիան, Մանուշ, Անուշ, Գագո, Հրանտ, պրծավ, իմացար, պրծավ, դու չինձ փող չես ղրգել, իմ հաշվապան էջ անցկացնելա, դու ինձ փող չես ուղարկել, եթե ուղարկել ես կարաս ասես ինչքան ես ուղարկել, մի ամբողջ սփյուռքի որ ասեմ մի դրամով քեզ փողի մեջ կթաղի, Իդրամի հետ, պարզ է, դո կեղտի կճուշներ հերիք ելավ, պատերազմական շրջանում ժողովուրդը կոտորվում է, երեխու ոսկորով մխիթարվում, ուրախանում են, թաղումից հետո կշկչում են, որ դիագի տեր են դարը, գերեզմանի տեր են դարը, ուրախանում են մարդիկ, այդ վիճակին է հասել մեր հայ ազգը, դուք այսօր միկրոֆոնը մցնում եք զոհված զինվորի, գերինգած զինվորի ծնողի, լուսասնեք ինչ չեք ասում իշխանությունից, ասում ենք մեռնենք է լրիվ, նախկինները չեք գալու, դուք ինքներդ, որ մենք հաշվենք մատերի վրա 27 տարվա մեջ Ռոբերտը, Դոդիգը, Սերժիգը, այն հողը մտած նորմալ հողի տեր չդառած տուշոնկա կերած դիշովկեն, քանի զինվորի գլուխ եք կերե, քանի
Սկավորի տերեք սարքեմ ես, քանի հազարավոր մարկանց գլուխ եք կերե, այդ անումա նույն ես պատերազմը, ուղարգի ես պատերազմը բանդալիզմ էր, թակարդ էր, արշբրնելու թակարդ էր, որ արջի տեղը հրեշտագներ բրնեցիք, թակարդներ կրակներ, տվեցիք մխի ու գյուլի բերան ես էր եղեքին, դուք երբեք էր պրոցեսը չեք մարսել, երբեք, ով ուզմա գա իշխանության, դու հայլու առաջ կնստես, չգիտեմ Ռոբերտ Սերժական կլանի տակը կպարկես, այդ չենչ, դու երբեք ասում եմ, նորմալ պայմաններում չոքած, երեխա բերած սկաս, որ իմանաս երեխեն ինչ բանա, դու Շուշան Պետրոսյանը, Ներսի Գիսպիրյանը, Նունե Եսայանը, Ալա Լևոնյանը, փողոցային վարկագից ունեցող, դուք ապահովիչների գարաժի տնորեն կարակ աշխատեք մենակ, որովհետև մի հայացքով կարակ չափսն ու որակը որոշեք, դուք ինքներդ անքանակ, անվորակ, գլխականագեք թալանի տեսքով, դուք, դաշնակն ու դաշտանը նույն բաննա, դուք այ այդ ձևի հիվանդություն եք, որ կարակ քայքարեք մարդին ողնաշարից, թիկունքի հատվածից, պարզա, դուք ինքներդ երբևիցե չխոսակ, հայի տեսակը չի վերանա, որովհետև միշտ էլ նա ձեր նմանից վերա ու չի էլ վերանա, հիշեք, մի հատ լայվ եմ արել, մի հատ լայվ, ասել եմ գնացեք հիվանդանոց, բոլոր են տարիքով, բոլոր են գիտակից, են սուրբ մերը, որ զինվորի լուսնավարմ, էսի, էս լուսը, էս լուսը, որ չվճարեք էլ աստված չի հանջատելու, էսի լույս չի, սովորական լույս չի, էսի մեր հերոսների լույսնա, որ մեր տների մեջ վառմա, էն լույսնա հայլ ու առաջ նստած պորնիկներ, որ չի մարել ձեր գլխին էն մեր հերոսների շնորքն այդ լույսը, դուք ինքներդ իմացեք վապշե, որ դե ինչ եք խոսում, ու ինչ եք բլթցնում ընդհանրապես, դուք ինքներդ չկաք այդքան, գոյություն չունեք, հասարակության են մաքուր հարթակի վրա դուք ընդհանրապես չկաք, դուք հարթված, հարթուկված տականքներ եք մեզ համար, գոյություն չունեցող հատվածներ եք մեզ համար, բառից բուն իմաստով, դուք ասում եմ, հերոս չգնահատող, հերոսի շվակի տակ պահկված, Գերմանիաներում Ներսի Գիսպիրյանների թուլեքի նվագների տակ պարած, հերն էլ ստեղ հրապարակում կապիկ լամի շեղած Նաեռա Զորաբյանի հետ, դուք էդ տեսակ թափոնը ներկայացնող համակարգեք, դուք ինքներդ բառից բուն իմաստով ոչնչություններ եք ասում եմ, դուք բացարձակապես, բացարձակապես գոյություն չունեցող հատված եք երկրի երեսին, եթե պտի ընտրեք Քոչարյան, ընտրեք Քոչարյան, Քոչարյան ընտրելուց առաջ կապեք ձեր քոչը, որպիսի հետ վերադառնաք ձեր քոչմոր պայմաններին, ալանթալանին, Մալայցիայում կայնելու համար կաշկակշողը ձեր վրայով կշի կաշկան, որովհետև իրա շեֆն է Մալայցիայի տեղը, այրոպորտ մտնելուց այրոպորտի տերը Քոչարյանն է, ձեզ քոչվորացնելու աստեղից այդ հարցն էլ լուծեք, հիվանդանոց մտնելուց կրկնակին պտի վճարեք, որովհետև Քոչարյանինն է, Վազգեն Բ-ին, նա բոզի վաստակինն է, անփաստարկ բոզի վաստակ, միակ երկիրն է, որ վանքի փողերն ուտում է, միակ երկիրն է, որ վանքի փողերում ոսկե հատում ունեց վասկներադիզմ, ու այդ ունեց վասկներն ապահովելու համար, պաշտպանելու համար, ֆինանս չծախսելու համար, անիմաստ տեղը ձեր բյուջեն թալանով լցրած, մեր քրդինքով լցրած ձեր բյուջեն չվնասելու համար, մեր ձեր բյուջեն չվնասելու համար, պաշտպանելու համար, մեր անմեղ 18 տարեկան ախպերներին տվեցի գյուլի բերան, այն որ մեկը անաշկա, այն որ մեկը անթևա, այն որ մեկը վաբշե կեսից չկա, այդ դրանք, դրանք, ով որ արեց, ով որ կոսպեկտավորեց ես պատերազմը նրանց ընտանիքներում, ի ծնե են տենցները ծնվելուք, Գարեգին Բչի, Գարեգին բոզի վաստակա, բոզի վաստակ, խաչը պաչելու տեղը Սերժի անտերն ա պաչել, Սերժի անտերը, որ կարենա տիրանա այդ ամեն ինչին,
թքեմ ձերերեսին անինքնասեր սրբապիղծներ, կեղծ դավաճաններ, կերակես երկիրը ոչինչ, թալանեցիք նեղության մեջ պահեցիք մեզ տարիներով էլի ոչինչ, մի հատ վարդի, որի ջուր շփելու համար երեխու հորը տարակ դաչեքում ծեծեցիք, Տիգրան Նավդալյանի նման ժուռնալիստի գլուխը կերակ մի բառի համար, Կարեն Դեմրճյանի պես սրբին ավիրեցիք, Հոկտեմբերի 27 տարիք մարդի մեգարիք չգիտեմ ինչեր չեք արել մեր գլխին, ինչ հարգային դաշտեր, ինչ պրոցեսներ, ինչ երեխեք բերելու վաճառել, ինչ պանսիոնատներում հիվանդ երեխեքի պոշկեք խուրդել նենց ոնց որ 100 դոլարանոցը, բացարձակապես մայրական զգացմունք, կիրավունք, սրբություն, խղճահարություն, աստված բառից զուրկ, նախկին 17 կուսակցությունը, ես որ այսօր ելում եմ աշտարակի մեջ մանը, գալի, նախկին մի քանի բոմժերի առաջ որ կոֆե եմ շպրտե, այսօր նայում են երեսիս վշալով, արա դուք 17 դաշնակ եք, ինչ գրող եք, ապրում եք նորմալ, մենք մի ամբողջ ազգ ապրում ենք անելանելի վիճակում, մենք 1000-ն ենք, դուք մեկը, թողեք մենք ապրենք, ավելի լավա 1000-ն ապրի դառնա 10000, քան ստե մեկն ապրի դառնա ընդամենը բողազը ուտող գազար, ուրիշ ոչ մի բան, դուք չեք արա այս երկրի համար, թալանից բացի, կեր, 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 մենակ այդ պրոցեսն եք արա, ուրիշ ասում եմ բացարձակապես, ոչ մի բան այս երկրի համար դուք արած չկաք, ապսալյուտնը, ոչ մի բան, պատերազմը դուք եք կոսպեկտավորել, ինչ կուպչիկ պատերազմերի Սկանդերն ուննում էր աչուձախ, բացի կառավարական դաչայի վրայից, բացի կառավարական դաչայի մեջի բոմժերի խանութների վրայից, ուրա դրսի հայության ուղարկած աշխարի բնդերը, ուրա յոդերը, ինչի ա զինվորը պապիրոս առել հենց այդ Իսկանդերը պայթացրած, բայց խանութը կանգուն մնացած խանութից, ինչի արե, որովհետև ոչ մի բան այդ երեխեքին չեք ասցրել, ինչի պտի զինվորը հիշում էր, որ ընկերներն աչում են տրակել, պտի վազերաճի, ինչի խապեցիք, հրգեցիք ձախ, ինչի, էս հիվանդանոցում պարկած հերոսներին խնամած, ոտի եղունները կդրած, խոնավ շորով հերոսին սրբած, մաքրած, անգամ պլավկա հագցրած, կթալով ճաշկերցրած, չգիտեմ, հերոսի մոր ձեռները տրորած, հերոսի մոր ոտերի առաջ չոքած, հերոսի գերեզմաները պաչած, պատերազմական շրջանում անվերջ երաբլուրներում թավալ տված չոքեչոք ռուստամնաձեր հետ խոսում, մորգի դռներից հետ, ինչ եք արել դուք, ինչ եք արել հերոսի համար, ոչ մի բան, վարված եք տեսել, կիսավարված եք տեսել, Երևանի կլուբներում քաշեք գալի 17 պլյուսի, ուղարգի պլյուսի, հենց հիմա մի հատ հրեշտակ զինվորի ծնողա լսում իմ այս սպիտակ սառոշկով զինվորը, այս երեխու մորտեղը դուք պտի մեկ, պատերաս կոսպեկտավորողներ, այս հրե, մի հատ այս զինվորիս նկարը խնդրում եմ նայմ ես ինձ, դուր էջիս մոնչ թող տենան էլի, թող տեսեք մենք ինչեր են կործրել, աստված տա, մի անգամից ձեր 17 պլյուսը վերանա, որ մենք գոնե մեր սուքը կարենանք հանգի սկանք, ամբողջ մեր սկի պրոցեսը կատվածահարեք արել, ամբողջ դրսի հայությանը կատվածահարեք արել, ես ասում եմ ախպերներիս եմ ուզում, դու միկրոֆոնը մտցնում ես բերանս, ասում ես ում ես ընտրելու, զինվորիս անտերն եմ ընտրելու, մորդ բերնի մեջ էլ ժամերով տեղ փնտրելու, իմացար ում եմ ընտրելու, զինվորիս անտերը, այ են հաջաթը, բերելու եմ մտցնեմ մորդ բերանը, որ երբեք սիրելի պոռնիկ ժուռնալիստներ, մեզ հարց չտաք թե ում եմ կընտրելու, մենք միակ բանը որ ունենք ընտրելու, հողն ենք ուզում ընտրենք, որ մենք հող ընտրենք, երբեք էլ մեր հերոսներին չենք փնտրի, մենք էլ կհասնենք իրանց, ամենալավ տեղն ընդեղա, ստեղ էլ անելու մենք վաբշե ոչ մի բան չունենք, որտեղ նրանք ընդեղել մենք, իմացար, ում եք ընտրելու, ասում եմ, հերոսիս անտերն եմ ընտրելու, որ ժամերով մորդ բերնի մեջ տեղ կընտրեմ, ցանկացած ժուռնալիստի վերաբերվում ես խոսքը, որ էդ ասի հիվանդանոց, էդ միկրոֆոնից հասած հասութը հասցնես հիվանդանոց, կտենաս էդ ժամանակ, կտենաս էդ ժամանակ, ինչ ես կործրել, կտենաս ու կաշվի վրեն կզգաս, երևի սեփական արեստական բուղ էդ ծոցը տա,
Ոչ մի բանի կարիք չունես, այ որ իմանաս քանի գեղեցիկ սեռից օծեր դադարք մնաց, քանի քուրեր ամբախտացան, քանի մերեր բայղուշ տարան երաբլուրի ճամփից են կոն ճամփաչունեցան, այս ժամանակ կհասկանաս, որ ես պատերազմական շրջանում ինչ անշանակում միկրոֆոնը զոհված զինվորի ընտանիքին դեմ տալը, զինվորի անտերը բերեմ մորդ բերնին դեմ տամ, դե գնա, դե մեղի մի պատին ասասներս լսի, դու էլ Անժոն էլ Ռոբերտն էլ Վանեցյանն էլ Աշոցյանն էլ հողը մտած, դու շոնքիս չկշտացած, դու շոնքա թալալնած, թալանչի շում անվելն էլ բոլորդ, բոլորդ, են ուղեղը պլասմաս, ոտերը պրոտեզ են, ինչա, Սերյանյանա, Ջերյանյանա, այդ քոսոտ, դու ինչ գիտես, նուշն ինչա, էշն ինչ գիտի, նուշն ինչա, կնգատ պչնել է սարկե բարբի տիկնիկ, ամեն մի բարեցի բանի վրին պարասնում ես, որ բանը ցեզ չգնի, դու էլ մտածում ես, թե դու զինվորի մասին մտածող ես, կնիկ դեր պչնված սոս ցանցերում փայլատակմա, այդ ձեր աշկին չի երևն, դե նախկիններինա, կարողա խոսակ դմպ ձեզի գյուլ են, բայց աննայի շարֆը գինը որոշեցիք, ճիշտ է, որոշեցիք, վատ հակածը որոշեցիք, բոմ շպիտակավորեցիք, այդ տենց էլ չիմացաք ինչ եք ուզում, ունեցված եք ուզում, տեղն էլ մեր անմեղ աղբերներին դեմ տվեցիք, այդ ձեր անգրագետ մտածելակերպն էր, փողից չագեցած ղախպեք եք դուք, որ այսօր ձեր փողերի դիզելու շերտը միշնապատը չվնասվելու պատճառով վնասվեցին հազարավոր անմեղ աղբերներ ու լցվեցին հիվանդանոցները, կեսն էլ դառան մսագնդեր, մսագնդեր, բերեցին կյանքի գնով հողարկավորվեցին մեր սուրբ աղբերները, ու հետի ձեր պնչերից գալու է, ձեր ընտանիքներում երբեք աղբերներ չեն ծնվելու, ծնվածի գլխին էլ բուժքույր ընկնելու օգնություն ցույց տալու տեղը Իսկանդերը ընկնելու, որ ընես ցիրուցան լինի ձեզ լուս աշխարհ բերող մորու արգանդը, որ դառնա շալանդների գարաժ, որ էլ երբեք այդ բիժ չծնվի, որ իմանաք որը որից հետոյա, կերեք ու մարսեք ասածս, իմացաք, ու լավ իմացեք, Ռուստամը գնել է Ալինան, մենք փողուտող մարդիկ չենք, մենք ինչ էլ կա բաժանում ենք, այն ինչ որ ինձ արել են, ասում եմ, ես չեմ էլ նեղվում այդ պրոցեսից, արդար մարդը նեղվելու բան չունի, մի հատ ավտո եմ նվեր ստացել, Ժանետ Մորկուից պետք է, այդ էլ կծախեմ զինվորներից համար, իրանց ցավը տանեմ, բայց դուք, ձեր խամերները, ձեր յաշիկներն ու ձեր, չգիտեմ, պենք լինելը պահեք գարաժներում, պահեք գարաժներում, կարակ մտցնեք ձեր մոր ոտերի արանքը, որով ընդև ընդեից ձեր նման մեծ առյուծներա, դուս եք ու հարցակվել ես սովար ժողովրդի վրա, հաստատ այդ խամերները կմտնեն ձեր մոր անտերի մեջ, տեղավորեք ընդեղ ու վրեն թեթև պլոմ դրեք, կամ բաց թողեք, այդ որդաբնին ոչ մի տղամարդ ընդհանրապես չի մոտենա, կհիշեք ասածներս, կերեք ու մարսեք, պրաստիտուտկա Անժո քեզ ա վերաբերվում, քո գլխավորությամբ Վանեցյանի, Գևոյի, Դոդի, Սերժի, Ռոբերտի նման ղախպի տղերքին ա վերաբերվում, պարզ ա, ղախպի տղերք, առանց փաստարկ բոզի վաստակներին, գնացեք ու լսեք ասածս հիմա, կմարսեք, իսկ դու լավ իմացի, մեզ պիտակավորող մամած սիրելու են Մոսկվայում այսօր, մամատ փոշմանելու ա քեզ խիաբեր է, պորտալարդ կդրող բժիշկը թքելու ա մորը տերեսին, կհիշես։